հազվադեպ մի քանի գործարարներ կայիք, որ Արցախում Հայաստանից կամ այլ երկրից, որ Արցախում ներդրումներ էիք անում։ Չէիք մտահոգվում, որ մի օր կարող է այսպիսի բան տեղի ունենալ։ Չի ցավում, որ օրինակ այնտեղ եք կառուցել ոչ թե այստեղ կամ ինչ որ ափսոսանք։ Այն ժամանակ ինձ մի աշխարհում չկար հայ, ում ֆանտազիան կերիկեր, որ մենք կարող ենք կորցնել Արցախը։ Ես պատկերացում ունեի, որ մեզ դժվար կլինի պահել այդ 7 շրջանները, բայց ես միշտ վստահ էի, որ Արցախը միշտ լինելու է հայկական, եւ ինչ քայլեր ես արել եմ Արցախում, արել եմ արցախահայության համար, որ արցախահայերը բարեկեցիկ կյանքով ապրեն Արցախում։ Դա ես համարում եմ ճիշտ քայլեր էր, դա հնարավորություն էր տալիս, որ մեր արցախահայությունը չհեռանա Արցախից։ Եւ ես հույսով եմ, որ այդ հիվանդանոցը ապագայում նույնպես կծառայի հայ ժողովրդին, Արցախի հայ ժողովրդին։